Պանուններ հնչեցին Հովհաննես Հովհաննիսյան, Համազազ Դանելյան, իհարկե ինքը հերքել է Գոր Գևորքյան, եւս մեկը Լուսինե Բադալյան, որ նույնպես հերքել է այդ տեղեկատվությունը։ Այն մյուսների մասով նման խոսակցություններ եղել են, մանդատը վայրենելու մասին խոսք եղել է, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք արդեն նշեցիք մի շարք պատգամավորների, ում հետ կապված լուրեր են շրջանառվել եւ պատգամավորները հենց իրենք հերքել են, իսկ կարծում եմ ավելորդ է լրացիչ մեկնաբանություն անել այդ առնչությամբ, իսկ առանձին պատգամավորների հետ կապված ում առնչությամբ դուք ձեզ մոտ դեռևս կան հարցեր, ես առաջարկում եմ, որ հենց այդ պատգամավորները պատասխանեն ձեր հարցին։ Գանե Աբրահամյանը ցանկացա դրա համար։ Իսկ ինձ հետ անձամբ եղել են աշխատանքային քննարկումներ։ Մնացյալ հարցեր ես խնդրում եմ անձամբ պատգամավորներին։ Ինձ հետ կապված անհամաձայնություններ եղել են խմբակցությունում։ Մեր խմբակցությունում աշխատանքային քննարկումներ եղել են, մնացյալ հարցերը, որոնք առնչվում են առանձին պատգամավորներին, խնդրում եմ ուղղել հենց իրենց։ Լավ, որպես բայց լուրջ խնդիրներ, ինչ խմորումներ, ինչ չխմբակցվում։ Որևէ լուրջ խնդիրներ չկան, ինձ թվում է մենք պետք է արդեն բոլորս համակերպված լինենք այն իրավիճակի հետ, որ մեր խմբակցությունում տարբեր հարցերի հետ կապված կարող են լինել տարբեր մոտեցումներ, եւ այդտեղ որևէ խնդիր ես չեմ տեսնում։ Նորմալ է, բնական է, նաեւ ինչպես նաեւ խնդիր չեմ տեսնում, երբ խմբակցության առանձին պատգամավորներ կամ հանձնաժողովը բովանդակային քննարկում է ունենում իր մասնագիտական գերատեսչության հետ, որևէ ես հակառակ համարում եմ, որ սա առողջ երևույթ է։ Իսկ ինչ վերաբերում է առանձին պատգամավորների հետ կապված ասեկոսներին, ապա այդ ասեկոսների հետ կապված իրենք ինձ պետք է արձագանքեն։ Դուք բացառում եք, որ առաջիկա մանդատը վայրդնողներ կլինեն։ Տեսեք, մենք բռնապետական համակարգում չենք, եւ ես որևէ կերպ, որևէ պատգամավորի փոխարեն իր մանդատի հետ կապված չեմ կարող ոչ որոշում կայացնել, ոչ կարծիք հայտնել։ Այդ յուրաքանչյուր պատգամավոր ինքն է որոշում կայացնում իր հիմնավորմամբ, եւ հետեւաբար ես անտեղի անհարկ եմ համարում այդ հարցերը։ Իսկ եթե ասեկոսները, որոնք դուք լսել եք եւ մի մասի հետ կապված արդեն ստացել եք հերքում, մյուս մասի հետ կապված կարծում առանձին հենց իրենց պետք է ուղեք հարցերը։ Դիմակոնցի իրականությունը համապատասխանում է այն, որ Արայիկ Հարությունյանի հետ թեժ քննարկում է տեղի ունեցել քաղաքացիական պայմանագրի ուսուցումը, եւ այս առումով նշանակում է, որ այն ժամանակ, երբ ազգային ժողովը մեր Արայիկ Հարությունյանը պարզապես իր հայ խմբակցության պատգամավորներին անկեղծ չէին հայ իրենց հայտարարություններով եւ ելույթներով։ Արայիկ Հարությունյանի հետ վերջին հանդիպումը, որը տեղի ունեցել խմբակցության հետ քաղաքացիական պայմանագիր ուսուցման գրասենյակում, այդ հանդիպման հետ կապված մանրամասներ արդեն տեղեկացվել են մամուլին, առանձին պատգամավորներ նույնպես տեղեկացրել են, նախարարը նույնպես, ավելացնելու ոչինչ չունեմ։